1970 թվականին երկել է Հայաստանի երգչախմբային ընկերության մանկական երգչախմբում, 1977 թվականին Սերպանտին վոկալ գործիքային նվագախմբում, 1979 թվականին ավարտել է Հայաստանի էստրադային և ջազային արվեստի պետական քոլեջի վոկալի բաժինը, 1980 թվականից երգել է Կոստանտին Օրբելյանի ղեկավարած Հայաստանի պետական էստրադային նվագախմբում, 1981 թվականին դարձել է Յունոստ Բալտիկի միջազգային երգի փառատոնի դափնեկիր, 1990 թվականից երգել է Հայաստանի ազգային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախմբում։ Երաժշտական պատմության հյուրը Հայաստանի վաստակավոր արտիստ Սյուզան Մարկարյանն է։ Իհարկե ցանկությունը փոքր տարիքից էր, բայց ավելի լուրջ քայլի կարող եմ ասել այսպես, ավելի լուրջ քայլը սկսվեց 78 թվականի մայիսի 24-ից, ու մինչ այդ մեկ տարի մոտավորապես փորձնական շրջան էր, իսկ այդ օրը կայացավ համերգ, Սերպանտին վոկալ գործիքային անսամբլի համերգը, որտեղ ես մեկ տարի առաջ արդեն ընդունվել էի, փորձեր էինք անում և անհամբեր սպասում էինք առաջին համերգին, և այն կայացավ այդ օրը, մայիսի 24-ին, 78 թվականին, և այդ օրվանից սկսվեց իմ գործունեությունը արդեն բեմական, և արդեն շուրջ անցել է 40 քանի տարի։ Շտապեք, շտապեք, բոլորը սպասում են, շուտով 12-ը զարկելու է, թողեք ամենը ու վազեք եկել է մեր բարին, լավ նոր տարին։ Ամեն ինչ պակաստ է ինձ տվում, սեղաններն ու ելեն ինձ սիրում, ծով մեր պապնեն հենց որ կա, նվերները մեր կտա։ Պետք է ասեմ, որ շատ հետաքրքիր շրջան եմ անցել այդ տարիների ընթացքում, գրեթե, այսպես կարելի ասել, անդադար աշխատել եմ, այնպես ստացվեց, որ Սերպանտինից հետո, մի քանի տարի աշխատելուց հետո հրավեր ստացա Հայաստանի պետական էստրադային նվագախմբի ղեկավարից, Կոնստանտին Օրբելյանի կողմից մեր մաեստրոյի, և տեղափոխվեցի պետ էստրադային նվագախումբ, որը ժամանակին երազանք էր բոլոր երգիչների համար, իսկ ես բավականին երիտասարդ էի, իդեպ պետք է ասեմ, որ Սերպանտին ես սկսեցի հաճախել 16 տարեկանից, դեռ 9-րդ դասարանից, բավականին շուտ ստացվեց իմ գործունեությունը, սկիզբը այդպիսին էր, իսկ նվագախումբ ընդունվեցի 19 տարեկանում, դա էլ համարվում էր շատ երիտասարդ տարիք հայտնվելու համար նման նվագախմբում, որի համար անչափ ուրախ եմ ճակատագրին, անչափ ուրախ եմ, ծնողներիս եմ շնորհակալ, որ իրենց օգնությունը միշտ զգացել եմ ամեն ինչում, և ճակատագիրն այդպես դասավորվեց, հետո սկսվեցին համերգների, շրջագայությունների շրջան սկսվեց, և դա մեծ-մեծ փորձություն էր, և զուգահեռ պետք է ասեմ, սովորում էի, նաև այսպես դժվարությամբ համատեղելով, բայց սովորում էի, այն ժամանակ ստեղծվեց հայ համերգինքից էստրադային կրկեսային ստուդիան, որի առաջին շրջանավարտներից եմ, ես վոկալ բաժնում սովորեցի, հետագայում էլի աշխատանքին զուգահեռ
սովորեցի, ուսումս շարունակեցի Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի դերասանական բաժնում։ Այսպես շարունակաբար թե աշխատանք, թե ուսում, զուգորդելով, հետագայում արդեն շատ ավելի հետաքրքիր շրջան սկսվեց։ Հայ կոմպոզիտորները, անվանի հեղինակները սկսեցին երգեր գրել, ստեղծվեցին երգեր, ձայնագրեցի մի շարք ստեղծագործություններ, որոնք այսօր ազգային ռադիոյի ձայնադարանում են։ Երկար տարիներ աշխատելուց հետո Հայաստանի պետական էստրադային նվագախմբում, հետո սկսեցի անհատական գործունեություն, եղան հրավերներ արտասահմանյան երկրներից, հայ համայնքի կողմից հիմնականում, եւ սկսվեց մեկ այլ շրջան գործունեության, դրանք արդեն անհատական համերգների ուղևորություններն էին, որոնք էլի շատ-շատ եմ կարևորում։ Դա կարող եմ ասել երևի թե շատ շատ կարևոր շրջան էր ինձ համար։ Այսինքն նույնիսկ դժվարանում եմ այսպես առանձնացնել, որ շրջանն է եղել ավելի կարևոր։ Մեկը մեկին լրացնող են եղել, մեկը մեկին, բոլորը կարևոր են եղել երգչի համար, արտիստի համար ձևավորվելու հսկայական ճանապարհ էր դա, որի համար նորից պետք է շնորհակալություն հայտնեմ և ճակատագրին, և այն մարդկանց, ովքեր հավատացին ինձ, վստահեցին, թե հեղինակները, թե ղեկավարները նվագախմբերի։ Իսկապես եկավ շրջան, որին չէինք սպասում մի տեսակ, մենք ավելի խորհրդային տարիների դաստիարակությամբ մեծացած էինք, և ես բոլորովին չէի սպասում, որ եթերը կլցվի այն երաժշտությամբ, ինչը պարզապես համարվում էր խնջույքների, պարզապես, չգիտեմ, նույնիսկ ավելի ցածրորակ, նույնիսկ ավելի ցածրորակ երգեր սկսեցին հնչել։ Կար ժամանակ, երբ ինձ հարցում էին, ես այսպես շատ վստահ ասում էի, ժամանակը կմաղի, կանցնի այդ ամենը և կմաքրվի։ Ցավոք այդպես չեղավ, ավելի շատացավ և ձևավորվեց մի ոճ, որ այսօր դարձել է այսպես շատ ինչ-որ ընդունելի, շատ, չգիտեմ, դա դժվարանում եմ հայկական կոչել, բնականաբար շատ էլեմենտներով հեռու է հայկականից, բայց սիրվում է, ինչ արած, ինչ-որ պայքար ամեն դեպքում այն արտիստները, ովքեր որ փորձում են պահպանել մաքուր երաժշտությունը, էլի ինչ-որ պայքար տանում են, բայց միևնույն է, շատ բան է փոխվել։ Ցավոք սրտի պետք է ասեմ, արդեն կա անցած բաց թողումներ, որոնք էլ վերականգնել դժվար է։ Այդ տարիներին, այո, ես միևնույն է, կատարում էի այն երգերը, որոնք ինձ էին հոգեհարազատ, և համարում էի, որ ես ճիշտ աշխատանք եմ կատարում, և հնարավոր չէր, որ ես երբևէ փոխեի ոչ կամ զուլվեի ինչ-որ
ցանկությունների ժամանակի պահանջի չէ, այդպես չէի անի։ Բայց իմ երկացանկում շատ ավելացել էին ժողովրդական երկերը, մաքուր զուլալ ժողովրդական երկեր։ Մայրս էլ երգում էր ժողովրդական երկեր և ես իր ձայնը իմ ականջին էր միշտ և ես միշտ լսել եմ այդ մաքուր զուլալ երաժշտությունը ու իդեպ այդ նաև փոխանցվեց իմ դստերը Սիրուշոին, նա 18 տարեկան էր ընդամենը, ձայնագրեց Գուսան Շերամի մի ողջ ձայնասկավառակ Գուսան Շերամի երգերով, որը ես անչափ բարձր եմ գնահատում, շատ եմ սիրում։ Երբ մեկնում էինք հյուրախաղերի և հատկապես այն ժամանակաշրջանում, երբ ես արդեն անհատական գործունեություն էի ծավալել, ժողովրդական երգերի մշակումները շատ էին համերգի ընթացքում հնչում, որովհետև Սփյուռքը միշտ կարոտ է այդ երաժշտությանը։ Մենք իհարկե ներկայացնում ենք այն էստրադային երգերը նոր հեղինակների ժամանակակից, բայց միևնույնն է պետք էր անպայման ծրագրում ընդգրկել մեր ժողովրդական երգերը, գուսանական երգերը, որոնք անչափ սիրված են Սփյուռքում ու կարոտած են։ Ես միշտ երգել եմ այդ երգերը մշակումներով, այնպես որ դա միշտ ինձ հոգեհարազատ է եղել։ Ես սպասել եմ ես ամբողջ տարի և ճանչել օրեր նորացույցի, և հիմա թե դու հանկարծ չգաս, սիրտը իմ շատ կտխրի, քեզ համար գտել եմ եղևնի, և նշան արել գագաթի, որ հերդից անգամ դու ինձ գտնես, ինձ ոչ տաղես ու տակ գրկես, միասին կհիշենք մենք, միասին այն հեղինակներ, որոնց երգերը ուղղակի մեծ ցանկություն էր, մեծ ցանկությամբ էի կատարում, որովհետև այնպիսի ձեռագիր էր, որ յուրաքանչյուր երգիչ կցանկանար երգեր այդ երգերը։ Ես ուրախ եմ, որ իմ երգացանկում ունեցել եմ նման հեղինակների երգեր, անվանի մեր կոմպոզիտորների, բայց նաև կատարել եմ երիտասարդ ստեղծագործողների երգեր, որոնք ընտրել եմ, իհարկե պետք է ասեմ, հեշտ չէին ընտրվում այդ երգերը, առաջարկները շատ-շատ էին լինում, բայց պետք էր ընտրել այն երգը, որի մեջ ես ասելիք ունեի և որը ինձ կօգներ իմ ասելիքը արտահայտելու համար։ Ես այնպես չի եղել, որ վերցնեմ երգը ու ուղղակի կատարեմ, հազվադեպ է եղել նման բան, միշտ աշխատանք է տարվել շեշտադրումների վրա, դրանք հաճախ խախտված են եղել, երիտասարդները շատ բաների կարող է տեղյակ չլինեին ու հսկայական աշխատանք ենք տարել, մինչև երգը ձայնագրվել է, իրականություն է դարձել։ Կարծում եմ, յուրաքանչյուր երգիչ իր երգացանկում ունենում է, ընտրում է այն երգը, որտեղ ինքը լիաթոք անկեղծանում է։ Կարող է դրանք շատ չլինեն, բայց որակով պետք է լինեն։ Ընտրությունը հիմնականում այդպես է արվել։ Իհարկե ինձ հետ տարիների ընթացքում ինձնից անբաժան են եղել այնպիսի երգեր,
որոնք էսպես միշտ ասում եմ այցեքարտի պես են համարվել։ Դա Արամ Սատյանի «Սերն անցավ» երգներ, Ռուսլան Գալստյանի «Մեր փողոցում» երգներ, էլի շատ անվանի հեղինակների երգեր, որոնք մեծ սիրով եմ կատարել, Էլվինա Մակարյանի ստեղծագործությունները, «Մայրամուտ» երգը։ Ընդհանուր առմամբ բեմն ունի իր հստակ պահանջները, բայց միգուցե այդ պահանջներն էլ իրենց ժամանակի ընթացքում կորցնում են իրենց ակտուալությունը, այսպես ասեմ։ Այո, մենք իմ երիտասարդ տարիներին այնինչ որ մենք ենք սովորել, ինչպիսին պետք է լինեին մեր ելույթները, դրանք շատ չափավոր էին, դրանք շատ կոնկրետ էին, ավելորդություններ չպահանջող, կար տեսակ, որին պետք էր, եթե անգամ շատ էլ համաձայն չէինք, իսկ իրականում մենք շատ բաների հետ ներքուս տմբոստություն ունեինք, շատ բաների դեմ, բայց ժամանակը այնպիսին էր, որ մենք չէինք կարող, միևնույն է, անում էինք այն, ինչը պահանջվում էր։ Չնայած, որ երբ պետական էստրադային նվագախմբի երգիչ երգչուհիները տարիներ առաջ ելույթներ էին ունենում, շատ խիստ ոչ կար։ Հետագայում Մայստրո Օրբելյանը մեզ մի քիչ ազատություն տվեց։ Սկսեցինք պարել բեմի վրա, որը չկար ժամանակին, սկսեցինք տաբատ կրել, որը արգելված էր ժամանակին, սկսեցինք կարճ հագուստներ հագնել, դա էլ էր արգելված, ու դա այսպես մի քիչ հիմա տարօրինակ է հնչում, բայց այն ժամանակվա համար, այն ժամանակի համար դա շատ մեծ առաջ խաղացում էր։ Հիմա նայում եմ և այսպես հետաքրքիր է, մի քիչ տարօրինակություն կա, որովհետև միևնույն է, դա շատ փակ վիճակ էր, այսօրվա հետ համեմատելու չէր նույնիսկ, իսկ այսօրվա չափանիշները մի քիչ կարելի ասել նույնիսկ խորթության աստիճանի անցած են բոլոր սահմանները, շատ բաներ կա, որոնց հետ չեմ հաշտվում, բայց նաև հասկանում եմ, չոր ժամանակը ըստ երևույթին պահանջում է, այսօրվա իրականության մեջ շատ բաների հետ չեմ հաշտվում, բայց չեմ էլ ընդվզում, չեմ էլ փորձում եմ հասկանալ, փորձում եմ ընդունել, փորձում եմ զգալ ժամանակը, ոչ թե ինձ համար, ես որպես կատարողի դա արդեն հնարավոր չէ, բայց երիտասարդների հետ կապված հետևում եմ և շատ բաներ ինձ դուր է գալիս, կամ բաներ, որոնք չեմ կարող ընկալել, բայց նաև ասում եմ, ես չեմ բողոքում այդ ամենից, դա երևի ժամանակի պահանջն է, չգիտեմ, միգուցե մենք էլ անցել ենք այդ ամենով ու չենք նկատել ժամանակին, որ միգուցե մեծահասակներին չէր դուր գալիս, որ մենք տաբատով էինք սկսել բեմ դուրս գալ երգել, բայց երիտասարդները միևնույն է ողջունում էին, ուրեմն երևի թե իսկ կյանքն էլ երիտասարդներինն է, երևի թե իրենք ճիշտ են։ Միասին կհիշենք մենք, միասին կտոնենք մենք, միասին զարդարենք մեր եղևին, որ հեքիաթ յուսկի իմ ու քո մասին։ Thank you.
Ուրեմն 2010 թվականին Սիրուշոն ինձ անակնկալ մատուցեց, բերեց մի ձայնասկավառակ, որտեղ ինքը կատարել էր երգեր, արդեն գործիքավորումներով կատարել էր եւ պարզվեց այն նվիրում է ինձ, որպեսի ես կատարեմ։ Առաջին ռեակցիաս այնպիսին էր, որ լսեցի, հիացա իր կատարումով եւ շատ ուրախացա եւ երբ ասեց, որ ես պիտի երգեմ այս երգերը, ամիջապես հրաժարվեցի, ասացի չեմ կարող երգել այնպես, ինչպես դու ես զգացել, դու ես երգել։ Ինքը իսկապես շատ սիրուն էր երգել, շատ լավ էր երգել։ Պարզվեց շատ արագ, շատ կարճ ժամանակում գրել է այդ երգերը, բոլորը կապված են Նոր տարվա, ձյան եւ ձմեռային, ու հիմնականում ձմեռ պապ եւ այլն այսպիսի թեմայով է, ձայնասկավառակն էլ կոչվեց Նոր տարի։ Բայց ինքը պնդեց, որ դա իր նվերն է ինձ, եւ ես մտա ստուդիա, սկսեցին ձայնագրությունները, սկսվեցին, էլի բավականին կարճ ժամանակում իրականացավ ամենը եւ թողարկվեց ձայնասկավառակը։ Մենք ձայնասկավառակի հետ թողարկեցինք նաեւ գրքույկ բոլոր երգերի տեքստերով, երգերը 7 են, որպեսզի ցանկացողները կարողանան տեքստեր ունենան, գեղեցիկ ձևավորումներով գրքույկ էր նաև թողարկվել, և որոշեցինք, որ ամեն տարի պետք է երգերից մեկը նկարահանվի, տեսահոլովակ ունենա։ Առաջին շրջան, սկզբնական շրջանում կարողացանք իրագործել, 3 երգ նկարահանվեց, այնպես ստացվեց, որ մեկ տարի այստեղ չեղանք, բացակայեցինք, դա բաց թողնվեց, մի խոսքով 3 տեսահոլովակ պատրաստ եղավ։ Ցավոք սրտի, վերջին տարիների ընթացքում ոչինչ չի արվել, ոչ այդ տրամադրությունը կար, ոչ ցանկությունը, և այնպես ստացվեց, որ երգերը կան, բայց տեսահոլովակները ընդամենը 3-ն են։ Ամանոր, ամանոր, քեզ սպասել ենք ամեն օր, ամանոր, ամանոր, տոն ամենակարևոր, մանուկներն ուրախացել են, նամակներն արդեն գրել են, ու շուրջ բար նրան կազմել են, սպասելու են բոլորով ձմեր պապին, դյուդանուշին ու մոտենում են։ Բոլորիս համար էլ կարծում եմ մանկանալու, հեքիաթներով, երազանքներով լցվելու ընթացք է, սպասումներով։ Շատ եմ ուզում, որ խաղաղություն տիրի այն ցավը, որ ապրեցինք, չկրկնվի, այսինքն դա չի անցելու երևի, թե չի էլ անցնի։ Բայց փորձենք, ես իմ կողմից ասեմ, իմ զգացողությունները, ես թորնիկներիս մեջ եմ տեսնում բոլոր ուրախությունների, բոլոր տոների, այսպես միգուցե ասեմ, հնարավորությունը, իրենց աչքերով եմ ուզում նայել, իրենց ապագան տեսնելով եմ ուզում պատկերացնել, դրանով մի քիչ
հուսադրվում ենք դրանով, փորձում ենք ինչ-որ թեկուս կանխատեսումներ անել ապագայի, որովհետև մի տեսակ իրենց կյանքով ենք սկսում ապրել, իսկ իրենց համար պայծառ ապագա եմ ուզում, ուզում եմ, որ լավ երկրում ապրեն, խաղաղ երկրում, չգիտեմ, ցանկությունս շատ մեծ է, բայց միևնույն ժամանակ, որևէ մեկը չեն կարող անտեսել այն ծնողների վիշտը, որը այսօր պատել է ոչ միայն իրենց, բոլորիս, դա լցվել է բոլորիս տները, և ես հասկանում եմ այդ դժվարությունը, ես հասկանում եմ մարդկանց վշտի չափը, որը ուշ չի տալիս իրենց վերականգնվելու, և շատ դժվար է ասել այդ նախադասությունները, կյանքը շարունակվում է, պետք է, պետք է, այդ պետք էները խոսքեր են ուղակի, բայց միևնույն է, ուզում եմ, որ իրենք իմանան բոլորս, ես, մեր ընտանիքը, մեր անունից ասեմ, լիովին կիսում ենք իրենց վիշտը, թող լուսավորվեն իրենց հոգիները վերևում, ծնողները գտնեն իրենց մեջ ուշ ապրելու, դժվար է, բայց երևի պետք է։ Երևի աշխատասեր, միգուցե բարի, որի մասին ինձ շատ են ասում, և շատ սիրող։